Բարի գալուստ ցիտեն՝ աղավարում հյուրընկալել եմ Լուսավոր Հայաստան քուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանին։ Բարի ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Մարուկյան, հրավեր ընդունելու համար։ Պարոն Մարուկյան, հարցային ընկալման մեջ այն ամենն այնիվ կա հետեւյալ հարցը՝ ուղղված ձեզ եւ ձեր քուսակցությանը, թե ինչու խորթանում լինելով ընդդիմություն։ Դուք բավական սուր եք քննադատում իշխանություններին տարբեր արդիտներով շատ ժողովրդ այդ ձեզ մեղադրում էին որ անհարգի է քննադատում բայց ամեն դեպքում այդ քննադատությունը կար եւ մենք լսում էինք բայց երբ որ փոխվեցիք տեղերով այսպես ասած դուք եկաք դարձակ արտահորթանական ուշ խորթանը համալրվեց ավելի ռադիկալ այսպես ասած քաղաքական ուժերով ընդդիմադիր քաղաքական ուժերով եւ ձեր ձայնը հիմա ամեն դեպքում ընդդիմադիր ձայն է ուղղված իշխանությունների իշխանական քաղաքականության այս կամ այն հարցերի վերաբերյալ հատկապես այս ծանր շրջանում չի լսվում ինչու Այո, այո։ Գիտեք, այդ հարցը վերջերս շատ են տալիս։ Ես փորձեցի համակարգված տեքստով պատասխանել։ Եվ այսօրվա ընթացքում, այսինքն հիմա հետ-հետ ընթրական շրջանում քննակող այն հարցերը, որոնք են, շուր են, այդ հարցերի շուրջ ես մեր դիքրոշումն արտահայտել եմ։ Հերթով ասեմ։ Ուրեմն, ի՞նչ, ի՞նչ հարցեր կան, որոնք շուտով հիմա գնոման դիմադիր բանավեճ։ Հայտունքական հարաբերություններ, կարողավոր է թե չկարողավոր են։ Եվ կան անդիմություն, որ ասում է, պետք չի հիմակարքավորել, որովհետև դա չպետք է անի Նիկոլ Փաշտյանը, օրինակ, կամ անարժանապատիվ կլինի, կամ մենք թույլ ենք լավ չի լինի, կամ նախապայմաններ են դրի դուք ընդունել եք, բայց գախտնի դրա համար, մեկը դա է։ Որ մենք ասում ենք, որ դա պարտադրված գործընթաց է, իրանք։ Մենք ասում ենք պետք է կարգավորել։ Այսինքն, համընկնումն է մեր մտածում իշխանության մտածման հետ։ Մյուս process-ը, ապորինի գույքի բրնակազմման process-ն է գնում, ընդդիմությունը դիմել է համանդրական դ Մեկ ինչ ենք ասում։ Կարող ասենք մի برնագանձեք պետությունից գողացած միջոցներով ձեռբերված ապօրինի գույք։ Ոչ, برնագանձեք բոլոր ընթացակարգերը պահպանելով արդար դատակնության process-ներով برնագանձեք։ Մյուս process-ը որնա, բայց վստaireնք որ կպահպանվի այդ բոլոր ընթացակարգերը։ Հետևում ենք, տեսնում ենք։ Հիմա process-ը լավ է, չի՞լ սկսվի մեծ process-ը որնա խաղացան օրակարգ։ Իշխանությունը է տալը, ես խաղացան օրակարգ են բերում, դ່ານով ես վեր ընտրվել եմ եւ այլնի վեր։ այլ, Խաղացան այլ. օրակարգին ինչին են դիմանանք, ասենք խաղացան օրակարգին դեմ ենք, մեզ պետք է նոր պատերազմ, օրինակ, ու դիմանանք։ Այսինքն, ելի հարցեր կա հիմա, չեմ ուզում քննորապարական ասելը։ Այսինքն հարցեր կան, որոնց որ որոնց հետ կապված մենք ընդիմանալու իմաստըլ չենք տեսնում։ Ինչ երաբերում է հետընտրական շրջանին եւ պարլամենտականը, այո, դու շատ ճիշտ նկատեցիք։ Մենք ամեն ջանք գործադրել ենք, որ դառնանք հակակշիռ իշխանությանը parlamenti-ու եւ ամեն ջանք գործադրել ենք, որ մերժված նախքին համակարգը չկարողանա վերարտադրվել իդ վերադառնալ են իմաստով, որ պես անգամ թեկուզ ընդդիմություն։ Այսինքն մենք փորձել ենք այդ առաջացած վակումը լցնել։ Բայց կան իրողություններ, իրողությունը ո՞րն են։ Տեղի ունեցել պարլամենտական ընդդումներ ændur metodutyunayn egheren shat azad, shat taphantsik en vor iyar hayhoyumein amenor eli. Yev et entrutyunneri artsunknerov en vor menk haselenki nran vor hrajarakan a tvel Pashinyan-e yev gnatsel nor khorotanakan entrutyunoy da khortotanakan ureri yestevitsyan zerlberum ner. Bays verchum inch a t'ey yunesel, menk aselenk hrajarakan tur, hrajarakan tur, hrajarakan tur Մարտո՞թ տվել է անհրաժարական։ Գնացել են գդդությունների, ինքը վերընտրվել է, մենք չէ։ Գիცა չեք հաշվում որոշակի։ Հիմա բնականաբար շատ հարցեր կան, որ ես անհարթ պես որևէ ձևով համաձայնություն չունեմ իշխանության հետ։ Բայց շատ հարցեր կան, որոնց ես թվարկեցի, հենց հիմա քննարկվող։ Որ այդ հարցերի շուրջ, օրինակ, իշխանությունները ինչ են ասում։ Հիմա եվրոպական parlamenti-ն բանաձև անդունում է, դա հենց առաջ XHXV-ում ընդունեց բանաձև որ Արցախի հիմնախնդիրը պետքա բերվի գա հետ գա Եակոմիսկի խմբի համանախագանեի շրջանակ։ Մենք այդ պրոցեսին ենք աջակցում։ Այսինքն բոլոր այն թեմաները, որոնցով հիմա երբում են այսպես կոչված, այդ այդ թեմաների մեջ մեծ հաշվով մենք տարաձայնություն չունենք։ Եվ յուրը, ես չունեմ այսօր որևէ լծակ, ոչ համանադրական, ոչ ԱՊՍ, որเปզի այնիշ հակակշռի դերակատարում ունես վերամ ունենամ դրա համար մեր ժողովուրդը խորթանա բերել երկու նախկին նախագահներ երկու խմբակցություններ որոնք մնականաբար այդ օրակարգով չեն գնացել խորթարան գնացել են նիկոլ պաշինյանի հերածնենու օրակարգով եւ ստացվել այնպես որ չեն հերածրել եւ իրենք էլ հիմա միանհարմար իրավիճակում ես ճիշտ եմ ասում որ դուք լինեիք հիմա խորթարանում ռետորիկան այլ կլիներ եթե մենք լինեինք խորթանում այն հարցերի շուրջ որ ես ասացի այլ չէր լինի այսինքն նույնը դիտ կարող ենք հայ-թուրքական օրակարգին։ Դուք դիմա։ Թեսենք հայ-թուրքական։ Կամապորինի գույքի բռնագազմանը պետք է անդիմա։ Հայ-թուրքական օրակարգը եւ հայ-ադրբեջանական օրակարգը դրանք պատիվական, այո, հետպատերազմական իրողությունների օրակարգ են, հա։ Այսինքն։ Այո, շատ լավ եք նկատում։ Դրանք նորենի հայ դեկեր։ Այո, այո։ Դրանք, եթե մենք խորթան, մենք չկայինք, ու դիֆեքսին։ Դրանք հետպատերազմական իրողությունների օրակարգ են եւ այնպես չի որ դա Հայաստանի, այսպես ասած, շատ այո պարտադրված օրակարգի ինչ որ առումով դուք այս պարտադրված օրակարգի կամ հետ պատերազմական իրողությունների օրակարգի հետ ամբողջությամբ ոնց ասեմ համազայն է կ համամիտ է որովհետև դա ինչ որ առումով նաև անշرجելություն իրավիճակը ստեղծելու ադլերային Ղարաբաղի հակամարտության կառավարման հետ կապված ադրբեջանը փաստացի ասում է խաղաղության պայմանագիր Երևանից ասում են այո խաղաղության պայմանագիր, բայց առանց Արցախի, այսպես Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ճանաչելու, անհնար է դա տեղի ունենա։ Մենք մեզ մենք չխափենք, երբ որ մենք ասում ենք այո, բայց հետո ստորակետ դնենք։ Ամեն 30 տարի այդպես են կարել, ասել են ադրբեջանը՝ միայն ներքին լուսարանի համար է նման բաներ ասում։ Հիմա դուք հաշտ եք, համերաշխ եք հետ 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 ադրբեջանական իրողությունների հետ։ Դենք հետ ադրբեջանական իրողությունները մեզ վերել է շատ խորա ճկնաժամի եւ ռեալության դաշտ։ Մենք վերջապես դա պետքա մեր ճափը կարողությունները, մեր նառությունները ճանաչելով, քայլեր անենք եւ ճանաչելով գործողություններ անենք։ Լավ պատերազմը եւ պատերազմից առաջվա շրջանը մեծ դաս է աղել։ Մեր պետության եւ բոլորիս համար, կարծես մոլոր քաղաքական ուժերի համար։ Եվ հիմա այդ դասը ճառնել դա ողնել մեր թույլ տված սխալները ողնել եւ նույն սխալները թույլ տալ։ Ես սուղակի չեմ պատիասխանում դա ինչպես կարելիա նորից կրկնել։ Հիմա այդ իրավիճակում ինչ են շնորհակում մենք հաշտ են, մենք, ենք։ Մենք նայում ենք այլ entrank-ներով։ Օրինակ ես դες հարց տամ։ Այդ ֆունկական հարաբերությունը չկարքա կառկա որ մայն այլ entrank-ը որնա չկարքա որը չկարքա որը։ Դա հղիա Հայաստանի համացաներ հետեւանքներով։ Ես պնդում եմ որ այո։ Հաջորդ հարցը։ Պետքա դեմարկացիայի դելիմիտացիայի խնդիրը քննարկվի։ Դրա շրջանակներում է ծեր թված, հարցը առ այն, որ Այու. նրանք ասում են՝ դե անենք ճանաչեք ամբողջությամբ Արցախը մեր կազմում, մենք ասում ենք եկեք անենք, բայց Արցախի հարցը առանձին է, կնել, եւ ես այդ համաձայն են Միսկիխմի համանախագահը երկները, Ռուսաստանը, Ֆրանսիան եւ միացյալ նահանգները։ Եվ բնականաբար, եթե չլինի այդ խնդիրը այդ ձևով, չի ճտորագրվի քաղաղության համաձայնագիր։ Հիմա հաշտենք, թե հաշտ չենք։ Այլ ընտրանք Որն է այլ entrank-ն նաե որ Արցախը ճանաչենք Ադրբեջանի կազմում չենք ճանաչելու դրա հետ հաշ չենք հաջորդ այլ entrank-ը որն է եթե հասնում ենք նրան որ օրինակ Եակումի Իսկի համայնքի համանախագահների միջոցով որ ասում են լավ մնացած mass-ով ձեր վեճերը լուծեք եւ մնացած mass-ով օրինակ շուշ 40 կիլոմետր Ադրբեջանի ዞկերը Հայաստանի տարածքում են այս mass-ով եք ճանաչենք իյար տարածքները դուրս եկեք դուզგან մնա Արցախի նա խնդիրը քննարկման առարկա առանձին նաեթ ճանապարով։ Շատ դժվար է որ Ադրբեջանն իրան կամադжайվի, բայց պետք է ձգտել այդ ուղիամբ աշխատանք տանել եւ արտաքին քաղաքական աշխատանք տանել։ Մեծ հաշվով, նայ վեր պատերազմյան մյուս իրողությունը, ինձ համար։ Հենց հիմա ինձ այլ հարցեր են ավի շատ հետարքիր։ Հասկանեք, ես կա, ես կարծում եմ, որ պետք է հիմա մենք կենտրոնանանք նրա վրա, թե ինչ անենք, որ մեր ՀՆԱ-ն երկու անգամ աճի։ Ինչ անենք, որ մեր պետական բյուջեն երկու անգամ աճի։ Ինչ անենք որ բանակին տրամադրվող միջոցները երկու անգամ աճեն։ Ինչ անենք որ Հայաստան ներգաղթ սկսվի։ Ինչ անենք որ սկսեն <յդ> նենք, ու, շատ երեխաներ Հայաստանները, շատ երեխաներ ծնվեն։ եր, եր, Այդ սրանք այն հարցերն են, որ հայաստանի մեդիան չի գեներացնում։ Սրանք այն հարցերն են, որ հայաստանի քաղաքական ուժերը չեն բարձրացնում, որ բարձրացնեն, գեներացնեն, սկսենք քննարկել, սկսենք այդ ուղղությամ մտածել։ Բայց մեր նայեք, ինչի մասին է հարային դիսկուրսը ինչ են քննարկում ամեն մի իրողությունից հետո կամ հայհոյանքներ են կամ վիրավորանքներ հասկանում եք եթե մենք ուզում ենք ոդքի կաննել մենք առանց տեսությունը զորացնելու չեն կարող ոդքի կաննել այդ նացածը բաներ ա հեքիաթներ բաներ այդ տեական չի հիմա ստանդարտացումը զորացնելու համար ճանապարհներ պետք է ցածել տնտեսությունը զորացնելու համար պետքա քալքավորումներ քաղաքական հիմա ինձ ասում են ինչի է դու կոմ որ սահմանը բացվի հայաստան եւ ตุրքի ասեն որ դու գնե ասենք Ջորջ Ռոբրոնսոնը միացելն է Անգլիացի։ Ուզենակ ներդրում անենք հարավային Կովկասների, Կովկասի երեք երկրներից մեկում։ Նայեք, Հայաստանը 4 համանունի 2-ը փակ, 1-ը պատերազմը գնում, այնյուսը փակա։ Եվ Վրաստան 4 համանները բացա, Ադրբեջան 3 համանը բացա, ելի 1-ը պատերազմը գնում։ Որտեղ ներդրում կանեք։ Այսինքն, Փարս տرامամբանական բաներ կա, չէ՞, վերջինաշով պետքա քայլեր անենք, մեր պետությունը դուրս բերենք այս շրջափակումից մեր երկես եսպես պարզում երկրի թոքերը բացենք շնչի եւ տնտեսության հզոր աշխատանոույից մեկնել դա է որ դրսից հայաստանի նայող ի՞նչ կարծիք ա կազմում ի՞նչ ձև երկիր այս երկիրը շատ է։ Լսեք, 3 Ռոբերտ Կոչյան Հայաստանի երկրորդ նախագահը ասաց հետեւյալը՝ իր նախ խոսքի նախաբանում, երևի թե դա է հիմնական մեսեջըներ, որ նա ուզում էր տալ հետո պատասխանից հարցերին, ասաց հետեւյալը՝ երկու ճանապարք կա։ Մեկը որ Հայաստանը ընդունում է, մեկը որ հզորանում է Հայաստանը, այդ զրասը ճանապարհը նաև ինչ որ առումով, հա ժորանում բանակ bon է բանակը վերակազմում է տնտեսապես եւ ալիով եւ դառնում է գործոն եւ ասեց այդ առումով միայն ռուսաստանին է պետք է հայաստանը կարողանա համագործակցել այդ այդ ուղությամբ եւ երկրորդը որ հայաստան դառնում է գործիք 튀րքիայ եւ ադրբեջանի ձեռքը ընդունելով նրանց օրակարգը եւ գնալով իրենց օրակարգով այսինքան ի նկատի ունենալով նաեւ այս սահմանների բացում դեր իմիտացիա դեմարկացիա եւ այլ եւ այլ ինչպես եք վերաբերում այս մտքին այսինքն մենք գնում ենք գործիք դառնալ ճանապարհով ես տեսա որ նա ասեց որ հայաստանը դուրս է գալիս նույն այդ բանի մեջ չէ որ հայաստանը դուրս է գալիս ռուսական ազգությունից դառնում թուրքական ազգության դիտանաց մոտrapես նման միտք կարթում փոխվում է ազգությունները ընդհանրապես համանալ չէ եւ չկա նման օրակարգ ընդհանրապես եւ սա հերթական քաղաքական հայտարարությունն է Անդեմ իշխանության, նայեք, ներքահաղական պայքար կա։ Պարզապես Քոչարյանը իր թիմով դեմագործող իշխան է։ Գործող իշխանությունը իր թիմով գրիվա տարիզ Քոչարյանի թիմի դեմ։ Ի՞նչ կա պայքար։ Հիմա այս ներքահաղական պայքարում իրենք ոչ մի կարմիր դից չունեն։ Երկու կողմեր, երկու կողմեր։ Եվ Քոչարյանը պատրաստ է ասի, որ Հայաստանը ռուսական ազդեցությունից դուրս է գալիս, ինչա թե հայ ցանկական կառկավորումը դերի չունենա։ Ինչաթե դա չհաջողվի իր օպոնենտ իշխանության։ Ինչու՞ որտեվ իրաց չի հաջողվել։ Ինչու՞ որովհետև դա, ասենք, ինչ որ որոշակի ազգայնական տարրով ռետորաբանությունն է, օկուտ կա դրա մեջ նաև սփյուրքից։ Այսինքն զուտ դրա համար դա ասելու համար, նա ասում է, որ Հայաստանը վերջ Ռուսաստանի ազդեցությունից դուրս է հիմա գալու ու դառնալու է թ Եմյուսը ամբողջ արևմուտքն է աջակցում հա, այդ process-ին։ Իսկ քաղաքագիրտ երկրների ակումները, հա, Եվրոմիություն, ՆԱՏՕ, ՀԱԿ-ը, ոչ իշքան որ գիտեք, բոլորը աջակցում են այդ process-ին։ Եվ Հայաստանին ներսում պայքարа գնում այդ process-ի դեմ։ Ասենք դուք կարող եք ներքահական թեմաներով վիճել, բանավիճել, կռվել, իրար ինչ ասես ասում ենք։ Հիմա նայեք, օրեր առաջ, այսինքն ça ուղակի քաղաքական պայքարը։ Միանշանակ, օրեր առաջ լատվական քայքերից մեկը իրակի օրեր։ Լուր դրեց, որ Փաշինյանը գնացել Վրաստանի ներքին գործերի նախարարի հետ ճաշելա եւ հայցել Ռուսաստանի նախագահին։ Բնականաբար դա հեգյատի Չունենան լավ հարաբերություններ, դա արդենք որ դժվար է պետությունը, մեծ ժողովուրդը Ռուսաստանում ապրող հայերը, ամեն ինչ որի համար վարդ լինի, միայն թե իրենց քաղաքական պայքարը գնա։ Եթե դա է անդիմադիր գործունեությունը, ես այդ հարցը բարձացնում եմ։ Եթե դա է այսօր համարվում անդիմություն լինել եւ սու լինել, ես այդտեղ չգամ։ Ես, men այդտեղ գործ չունենք անելու։ Որ որ մες գարցնի, men այդտեղ չգամ։ Հասկանու եմ, դա այլանդակություն է, չգիտեմ այնիշ բարերով թե կարագրեմ, այսինքն դուք ատեք իրար, իրար ինչ ուզում եք ասեք, բայց Հայաստանի թե պետությունը, հա, մի հրավիճակի ել որ իր դաշնակից գործընկեր պետություն ու քնդիր ունենա, որ ինչ ովaş ճահելու դրանից։ Հասկանու եմ նման բաներ են արվում ամեն օր, եւ դրանք այն մարտիկեն, ովքեր Ռոբերտ Քոչայանի Սերսաքսյանի աջակիցներն են։ Կամ այն օրը մեկը գրել է, ասում է, էլի նույն է աջակիցների խմբից։ ասումա գիտեք իրավիճակներ կան, որ քաղաքական սպանությունները շատ կարևոր են։ Դրանք քննիվներ են լույսել։ Դա շատ կարևոր բան է։ Մոտարած ես բուանդակությունն եմ երի արտահետում։ Բայց եթե ասում եք նայրի հունանյանը բանդում նստած է, բայց նշան գործները քաղաքական իմաստով։ Նրա գործը շարունակում են էսոր։ Ինչ-որ մարդ, որը, որ, որ ասեմ, ու այդ մարդը հրաապարական Ռոբերտ Քոչարյանի Սերսաքսյանի աջակից է։ Խարոզում է քաղաքական սփանություններ։ Այսինքն, եթե սա է ընդդիմադիր լինելը, ինչ որ հարցում, ես չկամ այդտեղ, մենք չկանք այդտեղ։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը դա չի համարում ընդդիմադիր գործունեություն եւ չի զբաղվելու դրանով։ Դրանով չի զբաղվել։ Պարլամենտում նաեւ չի զբաղվելու հիմա պարլամենտից դուրս։ Պարոն Աբյան, հետեւալ միտքի եւս ասեց։ Ես սուղակի փորձեցի օրինակներ ներել, որ ավելի ցույց տուն լ հետևալ միտքը արտակին քաղաքականության վերաբերյալ Ռոբերտ Քոչյանի եւս ասաց, ասաց ներկա իրավիճակում ասաց իր հդ կառավարման տարիներին ուրեմն կոմպլեմենտարից մաշխատում էր, որովհետեւ Ռուսաստանը եւս ձգտում էր Եվրոպայի մաս դառնալ, այսպես ասաց, հա, շատ մոտ էին, շատ սերտ էին հարաբերությունները Արևմուտքի հետ։ Հիմա ասաց, այդպես չէ, հատկապես այս ուկրաինական ճգնաժամի ֆոնին եւ մենք մտենում ենք նայե այդ հարցին։ Ասաց հիմա հայաստան պետք է ներություն կտար։ Ես ես, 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 ե, է, այդ, կամ այս կողմում էս կամ այն կողմում էս եւ այդ կոմплеմենտարիզմը սկսում է այսինքն հիմնական մեսիջներից էր կոմплеմենտարիզմը չի աշխատել այլևս կամ այդ դրա գործունեության այսպես հստակ սահմանափակումներ կան կոմплеմենտար արտաքին քաղաքականության եւ այդ առումով նաեւ դիտարկեց հայաստանի համար հնարավորություն որպես գործոն դառնալ որպիսի գործունեության առաջաշերտանում միութենական պետությունը այստեղ Նայեք, ըլի միատկերծ փաստարկի վրա կառուցված ամբողջ թեզը։ Ի՞նչ փաստարկը ո՞րն է։ Որ Հայաստանը կոմպլիմենտալիզմա հիմա վարում։ Ի՞նչ կա նման բան։ Հաջորդ կերծ փաստարկը ո՞րն է, որ Հայաստանը պետք է անպայման ընդ ցում կատարի։ Նայեք, Ռուսաստանը ռուսներ գործընկերներ է, ես էլ եմ չաշխփում։ Ունենք կոլեգաներ, Մոսկվայում ես քանդիքում եմ, ես քանդիքում։ Նրանք մեզ նման ընդ ցան առաջ չեն կանանացնում նման ընդդրության առաջ մենք կանացում են տեղի հայ քաղաքական գործիչները եւ ավելի հավալի է որ նախին նախագահ։ Իսկ դա ռուսները չեն ասում ընդդրություն կատարեք, կոմնորոշվեք ապեր, օրինակ, կոպիտ ասած։ Մենք դա ասում է Ռոբերտ Քոչարյանը։ Ասենք Հայաստանի ներսից, Հայաստանի ինքնիշխանությունը քանդելու, տապալելու այդ քարոշությունը ինչու է արվում։ Մեկը կարող է բացատրել։ Հիմա ես ես մի բան ասեմ։ Հայաստանը որ կոմպլեմենտարիզմ խաղար, Հապկ նախագահող որպես երկիր։ Ձորքեր կուղարկեր Ղազախստան։ Հայաստանը որ կոմպլեմենտարիզմ խաղար։ Կարթարացներ Հապկի գործողությունները այն իրավիճակներում, որ Հապկը ըստ էության зерքերը լվաց իր պարտավորություններից Հայաստանի հետ կապված։ Հայաստանը որ կոմպլեմենտարիզմ խաղար վերջին 3-4 տարիներում, նայեք Մակուի ղեկավարությունները, նայեք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահսկողությունը։ Շատ պանից կոմպլեմենտարիզմ չենք ունեցել։ Չկա նման բան։ Հիմա կարող է երբ որ հեղափոխությունը նոր է եղել, ա Փաշինյանի մտքում եղել է այդ կոմплеเมնտարիզմը։ Օրինակ, մեր իրողությունները այդ Թվում Ռոբերտ Քոչարյանի շնորհիվ եւ բոլոր նախորդների այնպիսին են, որ մենք կոմплеเมնտարիզմ չենք կարող խաղալ։ Մեկին մի հատ հարց տվեք, Հայաստանը կարող է գազ նել Հայաստան։ Կարող ենք ուրիշներից գազ առնել, կարող ենք։ Իրենք այնպիսի պայմանագրեր են կնքել՝ վավերացել խորտաններում նո քոչային յորոք չէ քոչային յորոք մի մասն արվի սերսակսյանքը մի մասն արվի հայաստան չի կարող գազառնել ուիշտեղերից ի՞նչ կոմպլեմենտալիզմ եւ այս մենք բան ուզում ենք գազառնել իրանից բան հա կոմպլեմենտ եւ այստեղից նյուս հարսն է առաջանում Փաշնյանը բայց እս ուզում եմ նայես էստեղ ավելացնեմ մի բան որ ի՞նչն է իրանց դիարթայնացնում որ կոմպլեմենտալիզմը չկա ըստեղիություն փաստ չկա այս փաստերը ինձ եզասու կարող է ռետորաբանությամբ կա մենք ժողովրդավարություն ակում ակում փաստ չկա բայց Հայաստանը շարունակում է ունենալ լավ հարաբերություններ արևմտյան գործընկերների հետ եւ նրանք ավելի հասկացող են եւ մեր դրության մեջ մտնող քան Հայաստանում ապա Ռոբերտ Քոչարյան։ Ուրեմն նրանք մեր դրության մեջ են մտնում, մեզ երկընտրանքի առաջ չեն դնում։ Մեր նախագաները ամենուր ասուլիս են անում ու ասում՝ բա պետքա դուք կողնորոշվեք, բա դուք դուք բանը Թուրքերին տաքեք, հա ուզո մտնեք։ Ամերիկացիների տակ են, հա ուզում։ Այսինքն ամեն ինչ անում են իញ չանեն, որ իսկ գործող իշխանությունը բախման մեջ դան է դան ռուսական իշխանության հետ։ Դրա արդյունքում ի՞նչ ալին է, ասենք։ Ռուսները նեղանան Արցախից գնան մեջ ղորթը մնան պաշտպան։ Ռուսները բազան հանեն Թուրքերի դեմ մնան կամ պաշտպան։ Չէ, ի՞նչ նա իրան շահն է, ի՞նչ է նա ի՞նչ է նա ուզում։ Ուզում են ղորթը վախենա արտակագախտից երբից մար չմնա այստեղ։ Ամեն ինչ անեն, ոչ իման չնի, քննիչներ չեն լինեն, որ քննեն իրंचं անձագործությունները, չէ՞։ Ինչ են ուզում։ Մեկը կարա բացատրի, այդ մարդկանց օրակարգը ի՞նչ կա։ կնչ, Որ ինձ էլ հարց է տալիս, ասում են՝ հիմա դու որոշի դունդիմություն ես, չէ՞։ Իթե դինդիմությունը դա ես, է, ես ի՞նչ գործունեմ այդ մարդկանց հետ։ Հազգանակ, պարոն Արուկյան։ Մենք, այսինքն, այդ նյարթային բանն ի՞նչ է, որ ասենք, ա, Մակրոնի հետ բան հարաբերություն կա, Եվրոմիացիան պարլամենտի նախագահ, ահա, բան, Եվրոխորհրդում բանաձև են ընթունել Այս խաղեր եք հա տալի արեմուտքի։ Նեսիփելոսի է։ Ահա նեսիփելո, իա, նեսիփելոսի ինեք։ Գժվել եք դուք։ Դուք պետք է կողնորոշվեք։ Այսինքն արայ ամերիկան ես չի ասում կողնորոշվեք, ռուսը չի ասում ես կողննորոշվեք ռուսաստանը, քո ճաննաս։ Քո ճաննաս դեից որոշում, մենք որ կողնորոշվենք։ Բարո քյան, այստեղից գալիս եմ մի այն հարցին որ աղմուկ անեց երբ Փաշինյանը հայտարարեց պատերազմի արցունքների մասին, երբ խոսեց ու ասեց Ես պատասխանատուն եմ հիմնական, բայց միակ մեգավորոչ են երևի նկատի ունենալով նաև նախ կինում թե ինչ է եղել, ինչ չի եղել Արցախի անջակատում, հայ-ռուսական հարաբերություններում, տնտեսությունում եւ այլեւայլը։ Ըստ այդմ, հաշվառնելով ծեր է ասածը, հա, հիշեցնելով, այսպես, մեր մոտակabat, բանը, ոչ ոչ հերาวոր պատմական անցյալը։ Դուք գիտո՞ւմ եք Փաշտյանի այդ ոarticle-ը, որ ինքը միակ մեգավորոչ է։ Նայեք։ Հենց պատերազմը ավարտել է նոյեմբերի 9-ին հաստանին դիմادس դաշտը բաժանվել երկու խմբի խումբ Ա որը կազմակերպեց մի գիշերվա մեջ հեղաշրջման փորձ որը տապալվեց տապալման մեջ ես դերակատարեմ որ տապալվել այս դեր դեր է այստեղ դեր է, ունեց եմ ունեցել ոնկետ պարլամենտի մակարդակում եւ բ ի փաստորեն ես նկատում եմ մեր ամբողջ թիմը Ոուսար հաստան։ Ինչ է կարող։ Ինչ է գողի չեր եկել այն պարլամենտը գրավում էին եւ միայն մենք էինք այնտեղ եւ ինչ էին քանը։ Չէ, ես իմացա այլ գործ։ Ոոնջ ժողովրդին հանեցինք այդ շենքից։ Հաջորդ օրն ուզმეին ռազմական դրությունը հանեն Օնիկ Գասպարյանը ինքս խնդրեց որ 7 օր ժամանակ տամ եւ չհանենք ռազմական դրությունը։ 7 օր ժամանակ տվեց ինքեւ, դրա համար էին ինձ հայում։ Ինչու որ եթե ասես որ զորքերը չեն տեղավորվել տեղերում ռուսական։ Եվ եթե դուք իմա ռազմական դրությունը հանեք, մենք խնդրեմ կունենանք պետություն ունենալուց շատ ցածր է։ Եվ եթե հাবার ասեմ 7 օր, 7 օր։ Հասկանում եք, եւ այդ ախումը հետ գա։ Այդ ախումը մի խումբ է, որ ուզում է, որ այդ պատերազմի partության կողի տակ ուղղակի իշխանապահություն անի, որի ջան իրաց պետք չի, իշխանությունը վերցնել։ Եվ բախում, որ ռացիոնալ մտածող հասկացող վաղ առվա մասին, պետության մասին մտածող մարդիկ, որոնց մեջ ես դասում եմ լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Եվ մենք ասեցինք մի ոպե։ Այս մարդիկ գոռում են, որ դու դավաճան եց, պաշինյան, ես Փաշինյան, այս մի խումբը, այս մարդկանց մի կտորը գոռում է, որ դու 5 միլիարդ դոլար ես վերցրել։ Այն մեծ մասը գոռում է, որ դու պատերազմը այնպես ես վարել, որ բոլորը կողորվեն, տարբեր մեгаդրանքներ կա։ Մենք ասում ենք, որ մենք է մեր մեгаդրանքներն ունենք, չկրկնվեմ 1000 անգամ։ Դրա և, համար եկեք ստեղծենք պարիտետային քննիչ, փաստաբակ խումբ եւ քննենք։ Դու մեгаվոր ես, այն որ այն որ ամբողջ պատասխանատվությունը իշխանությունն է գրում, որտեվ իրաորոք է եղել։ Ամենաշատը չի քննարկվում։ Ինքնուոր ինքը Team 1 պատասխանատուն է, ինքը Team 1 պատասխանատուն է։ Բայց որ բնականաբար պետք է քննել հասկանալ, մենք ո՞նց ենք հասել այդ օրվան։ Դա շատ կարևոր հանգամանք է։ Այսինքն, արդյոք Team 1 մեгаվորն է, դա պետք է հասկանալ։ Չէ, Team 1 մեгаվորը, այդ Team 1 մեгаվորի հարցը գիտեք, ո՞նց։ Ասենք թե ինքը Team 1 մեгаվորն է։ Ինքներն ընթունյաս ես Team 1 մեгаվորն եմ։ Չեն գնելու տեսն Հայաստան ի՞նչ բանակա じゃռանգե։ Ինչ տնտեսություն է じゃռանգե։ Բանակցային ի՞նչ փաթեթներ է じゃռանգե։ Պետք է քննենք, չէ՞։ Հասկացա, դավ իրա օրոք է եղել։ Իրա օրոք է եղել։ Ինքս ասում եմ, Տիվ 1 մեգավորն եմ։ Բայց միゃก պատասխանատու եմ, կամ Տիվ 1 պատասխանատուն եմ, բայց միゃก մեգավորը չեմ, չեմ հիշում ոնց է ձևակերպել, այլական չի։ Տիվ 1 մեգավորն է։ Հայական չի, հա։ Այսինքն պետքա քննվի թե չպետքա քննվի։ Հիմա ամեն օր ինտեր ես իշխանությանը որ ես իշխանությունը հիմարաբար դատապալեց եւ կօգտանվեցինք մենք ես assumption-ը լավ եթե տենց հզո փաթեթ կոր այնինչի 10 տարվա մեջ Սերսարքսյան յուրօք այդ փաթեթը չիրացվեց 10 տարվա մեջ Քոչային յուրօք այդ փաթեթը չերաց չիրացվեց Ձեր ճինաշով մենք հետ գնանք Լևոն Տերեպետրոսյանին ինչի են պարտադրել հրաժարական որ այդ փաթեթը չիրացվի որ չիրացվի չէ Հետո իրանք եկերին իր փաթեթը։ Իր փաթեթը ջան։ Հետո իրանք եկերին ուրիշ փաթեթով, որ սա ավելի լավ փաթեթ։ Այս սա պետ է պետքա իրացվի։ Ոբա 20 տարի ի՞նչ էիք անում։ Հասկանու՞մ եք, այդ 20 տարվա ընթացքում Ադրբեջանն ի՞նչ է արել։ Նա էլ է, սա լա, բանակցենք էս մարդկանց հետ։ Փաթեթներ քննարկեն, Կազան, Քիվեստ, Չե, Մադրիդյան, Սկզբունք բանի ականջ։ Խոսանք։ Զրուցենք էս մարդկանց հետ։ Քանի դեռ իրանք թալանում են իրանք երկիրը, կերծ թալանում են իրանց բանակը, իրանց երեխեն ազատում են բանակից, փախչում են, դիրկրից, զորանակ, հանգում, են է, խաղա, խանզնում, հողերը, Պանզան, այդ երկրից, մենք էլ այդ ծածկում հզորանանք։ Верчему գասեն հանգումի հանգրվանի, ասում են, եհբայր խաղա հանձնում եք է թողերը թե չէ։ Չէ, ու փաշտանան ասումա չէ, չեն կազմում։ Եթե որ փաշտանան ասումա չեն կազմում, այդտեղ էլ իրանք դերակատարեն։ Իսկ որովհետև իրանք գիտեն որ սեղանի վրա փաստաթուղթ կա։ Որտե՞ղ պետք է հանձնումի հողը։ Ինչ շրջաններ հանձնելու։ Գորում են ասում էին, «Այս մարտիկ եկել են որ հանձնեն»։ Փաշինյան անքեր ասում էին ոնց մեն չենք հանձնելու, մենք մեն գրավելու ենք։ Մենք, եթե Հังկարց հարցակվեցին գրավելու են, թեզը, այ, ենք։ Էտոնոյանի թեզը ինքը կոնս, մա կոնսեպտը ես փոխել եմ։ Մեկը չի ասում, ասա դու ով ես որ կոնսեպտը փոխես։ Ինչ կոնսեպտ ես փոխել։ Կա Չինաստանի այդ դաշնագիրը ինքն է, որ Չինական բանակը մտնի Հայաստան եւ մեր ռազմաներ յուրա կանգնի։ Ուզում եմ ասեմ, այդ ամեն ինչը պետքա քննուվեր եւ մեր մտածումը սա ա ա ել, ասել ենք այդինչ այն շատ են հարցի ասում փաշտյանն դավաճան է թե դավաճան չի ստուգող հարցա չէ հիմա արդեն իրանք օրթանուն իրանքի չեն ասում որ դավաճան ոչ հիմա կապիտուլանտ են արդեն չեն ասում եթե էլ էլ վերջացավ արդեն տակ կաբինետներում տեղավորվել են չէ դեբան այդ պարոն վարչապետ կներեք մենք երիտիր ղեկավարը հա հա մի քիչ երիտիր ղեկավարը դուք Аյդ պաշտոնը սբացնող որպես անձбан։ Իսկ եկ այդ մարդքանց խոսքը։ Բայց նորմալ է դրես պետք է լինի։ Չէ, դրես պետք է լինեն, բայց դա ինձ առաջվա խոսացությունը չպետք է լիներ, դա դեդեմ ես ասում։ Այսինքն եթե դու մի բան ասում ես, պետք է մտածես որ վաղը կա այնտեղ։ Ла, ողջունեմ։ Դուք ասեցի կարևոր է քննել եւ հասկանալ ինչ է եղել, ինչ չէ։ Հիմա զը ստեղծվել է ազգային ժողովի քննիչ հանձնաժողով ժամանակավոր 6 ամիս պետք է աշխատի, հետո եւս 6 ամիս կարող է երկարձգվել իր աշխատանքը ուրեմն Անդրանիկ Քոչեյանի գլխավորությամբ է գործելու այդ քանքնի հանձնաժողովը դուք այս քանքնի հանձնաժողովից որ կազմն եք նայում ընդդիմությունը բոյկոտում է չի մասնակցելու նրա աշխատանքներին որովե հույսեր կապում եք որ այդ քանքնի հանձնաժողովը կարող է հանգել այսպես լուրջ եզրակացությունների եւ ալ եզրակացություններից այսինքն պատերազմի իսկապես բոլոր հանգամանքները հետաքննել և լույս սփրել այդ հետակ բան հանգամանքների վրա։ Ինչի՞ եմ դադիսես, դա որովհետև քնիչ հազար ժողովը կազմված է այն մարդկանցից, ովքեր իշխանությանն են։ Ովքեր ինչպես դուք ասացիք, հիմնական պատասխանատուն են այն վիճակի, որին եկել հասելենք։ Ձերտեղ ԱԿՆՀ-ի շահերի բախումը։ Այս արհավիրքը, քննում են արհավիրքը, ովքեր եղել են այդ ժամանակ պետության մեջ։ Էնպես է ստացվել, որ այս հントրություններով Հայաստանի գլխին եկած արհավիրքի 3 պատասխանատուները խորհրդանու ու 3-որը ասում եմ ուժեր նկատում է։ Ինչպե՞ս է ստացվում։ Հիմա իրանք 3-ով պետք է հաղակվեն եւ քննեն իրանք մեղքերը։ Այսինքն, այստեղ այդ հարցը կա։ Պատկերացրեք Փաշինյանը չի իշխանության Սերսակսյանը հետ այդ եկի իշխանության, ինքն է ուզում քննի։ Նույն է հարցը បարսանարի օպտիացիոների հա պարզ է, պետք է ասեն Սախի ապօգծուց հետո արਵੇ, որ շատ-շատ լավ է ոչ ավետ։ А Պատկերացնենք Սերժ Շաշյանը չեկել Քոչարանն այ եկել։ Ինչպե՞ս ոնց պետք է քննեն։ Պայտե տային փաստաբակ խմբի նախագիս տվեցինք բոլորին, ասացին՝ «Ջոթ, այս հարցը քնիչ հանձնաժողովով քննելու հարց չի, որտեւ քնիչ հանձնաժողովը համանadrության բերումով Սերսաքսյանի գրած համաձայն»։ Միայն պաշտպանության հարցով զարգանում է պաշտպանության հանձնաժողովի բազայի վրա, որտեղ իշխանությունը մեծ համասնություն ունă բնականաբար, եւ նախագահում է իշխանությունը։ Ցանկացած քնիչ հանձնաժողովի իշխանությունը մեծ համասնություն ունă։ Բայց ընդ էդը նախագահումն դիմություն, տարմերությունն է սրանքին։ Դրանից զուգպեսքի որևէ աջակցություն չունեցան, ոչ իշխանությունից, իշ, ոչ իրենցից, ոչ այն լյուսներից։ Տապանեցին այդ մեր առաջացած ոչ մոչի ուզում իրական։ Չի ոչ մեկ չուզեցավ, որ այդ բայտը դա այն փաստակոմը ստերծվի։ Սпасեցին ընդրյունի երբ ա ավարտվեր։ Օնիս 20-ը ընդրյուննա ա եղել։ Ինչ են նոր գորգորում բաները, բան դիմատի։ Բա մտել էին, թող իրանք առաջարկեն այդ քնհաշնաժողը։ Դոմին նախագիծը վերսնային, ասեն եկեք անեն։ Ինչու չեն առաջարկել։ Քոննեն է ձեզ յորակալ։ Ինչ է քննեն։ Քննեն Ապա զ débat-ը արդեն ելուա որ Փաշինյանը տապալելա բանակցունները, բայց բայ իր առասներ, առասներ է առասներ է, իրանց արածները։ Ասկան Փաշինյանի արածներն էլա բոլորի աչքի առաջին եղել։ Իրանց արածներն էլա բոլորի աչքի առաջին եղել։ Եվ ես հազար անգամ ասել եմ՝ նույնիկոլ Փաշինյանին, որ ընտրություններ գնալով պատերազմի պատասխանատվությունը չջրվելու։ Ժողովուրդը դատա որ չի։ Ժողովուրդը հանգամանքներ չգիտի։ Ժողովուրդը ընտրություն է կատարում եղած ուժերի մեջ նույն համ բևերացված ընտրական процеսում բարձա քոչարյանի եւ սերսայաքսյանի միջ ընտերանիկոլ Փաշինյանին շատ շատ դրամաբանական բանա տեղի ունեցել եւ այդ բևերացման մեջ մեր այլ ընտրակները մեջտեղի հատվածում սակայն կորցանվել են հիմա հարցը առաջանում ինչ ոնց պետք է անանեն ես առաջարկել եմ որ չնայած նրան որ ի՞նչի ստացվեն դա ամեն դեպքում նայեք իրենք 4 անդամ են անդիմությունը 4 անդամ ունի պաշտպանության հանձնաժողովում Եթե իրենք գնան մասնակցեն 4 հոկով իրավունք են ստանում կառնագարկ օրենքի համաձայն։ Հատուկ քարտիկ գրելու առանձին։ Մենք նման հնարություն չենք ունեցել ապիլյան քննիչում, բայց Գյորգ Գուրգիսյանը առանձին քարտիկ աթել է իր քարտիկը, որը կծվելա։ Բացի հատուկ քարտիկը, իրենք այդ 4 հոկու հիմքով իրավունք ունեն ցանկացած մարտու անգամ եթե կպնդեմ, հราวինել հանձնաժողով։ Բայց ես չեմ կարծում, որ կպնդ կդիման, ասենք առաջակած որևէ մեկին հราวիել հանձնաժողով և հետևաբար իրենք մասնակցությամբ ոչ թե կլեգիտիմացնեն այդ գործը։ Այլ մասնակցությամբ իրենք իրենց հատվածով մեгаդրանքից ավալը կբերեն։ Այսինքն, եթե վերցնում ենք այդ թեզը, որ իշխանությունը հաս կննում է, ե, որ ասի սաղ իրանք են մեгаבור, իրենց մասնակցությամբ Փաշինյանի մեгаավորության հատվածը կբացահայտվի։ Բայց եթե որ իրանք չեն ուզում մասնակցեն, գնի լուա միակողմանի զեկույց, օրինակ, եթե այդպես է, և այդ զեկույցը ցածը ըստաութունա ունենալու եւ པաշտի դիհարաբարակվի թե ոչ այդ զեկույցը դե կետը դիհարաբարակվեց ապրիլյանը չհարաբարակվեց պես միուր կհարաբարակվի չէ ասենք մեկ ապրիլանը չհիարաբարակվել հիմա անդիմության 1/3-ը իրավունք ունի քարտահանել բայց եթե չեմ սխալվում անդիմություն այսինքն այստեղ այս տաղավարում զեյրան օանյանը հայաստան խմբակցության ռեկովարը ասաց որ իրեն գային տրանքային նախաձեռնությամբ են հանդես գալու կարծես թե այդ պարիտետային հանձնաժողովի մասին է խոսքը որ <numero> <sheles> արտախորթարանական ուժերից հԿ-ներից եւ այլ եւ այլ ձեւ արվի խորթարանից դուրս քննի հազդաժողով։ Իսկ օրնակ ինչի են նոր հիշե որ դանեն։ Չգիտեմ։ Վեցյոթ ամիս էլ պարլամենտում է։ Սpasմը իշխանությունը ստեղծի որ իրանք ստեղծեն, թե իրանք ուզում են բաց այդ։ Եթե այդտեղ էլա խնդիրը առաջանալու։ Հիմա որ իրանք ասում են օրնական դանի քոչանը ո՞նց կարա քննի։ Ինքն էլա պատասխանատու պատերազմի համար։ Նույն հարցը կա Սեան Օհանյանը ո՞նց կարա քննի։ Սեան Օհանյանը ո՞նց կարա քննի ասենք սեան օհանյանը հիմա անցնում ապոլինի գույքի բռնակազմման процеսով։ Կնոջն են կանչել իրանց գույքերի բաներից կապված։ Ոնց ելու, բան է քննելու։ Բանն առхаալ է։ Ամենայն հարգանքով։ Մյուսները ո՞նց ելու, են քննելու։ Ուզում եմ ասեմ, բայց հարցը, թե հարցը սախին տալու։ Եվ վերջին հարցը։ Բավական լարված է աշխարհական իրավիճակը իր մեր շուրջ, ջան, խոսքը Ռուսաստան-Ուկրաինա։ Այո։ Ա- ուրեմն դեռ պես արևմուտք Ռուսաստան հարաբերությունների մասին է սա ազդեցությունը ունի մեր տարածաշրջանի վրա, եթե հանկարծել ավելի շրջի, որովհետեւ երեք արդեն հրաժգությունը տեղ ունեցել բավական մեծ դրամաճափի զանկերով։ Ցավով պետք է Ինչպե՞ս կարող է լինել ազդեցությունը մեր տարածաշրջանի վրա։ Արձանագրենք, որ մենք ազդեցություն չունենք որևէ ձևով այդ process-ի վրա։ Ինչոր ձև ազդելու որ դա տեղի չունենա։ Ահա կի պետքա գոնե մենք, մենք մեր պետական համակարգը ունենան սցենարներ մշակած թե որ պարագայում ենք ինչ ենք անում։ Օրինակ եթե Ռուսաստանը իրապես հարցակվի, այդ ի՞նչ հետևանքներ կարող ենք ունենալ մենք։ Ցանկացած արեմցյան սանկցիա որ կիրառվի Ռուսաստանի նկատմամբ, հարված է ստանալու հայաստանը եվրոպական տնտեսությունը, հայաստանը եվրոպացում մտնող դրամական միջոցները Ռուսաստանից եւ մենք լուրջ խնդիրներ ենք ունենալու։ Աշխարհակահաղական իմաստով այդ օրինակ ռուսաստանը ճանաչում է այդ երկու ինքնարճակ պետությունների Ա, անկախություն, օրինակ, որն է Հայաստանի դիրքորոշումը։ Մակում քвиаркуցությունը նա լինում, որն է Հայաստանի դիրքորոշումը։ ԵՀԿԲ-ն վստահում փորձելու են ցանից զրկել ռուսական պատվինակությունը, որն է Հայաստանը, ասինքն այս սցենարը պետք է ունենալ եւ դրան պատրաստ լինել։ Ես պետք է ասեմ, որ որքանով որ հասկանում եմ, process-ները գնում են նրան, որ ռուսաստանի դաշնությունը ճանաչի ա դեր քու ինքնարճակեր կները եւ զորք կը մցսնի այդ տարածքներ, այսինքն նրանց պահանջով արթուն իր համար լեգիտիմ զորք կը ապակազի Հոսիայը։ Ա բնականաբար նրանք չեն ճանաչի, արեմուտքը չի ճանաչի, բայց դրա հիմքով գոնեն նվազագույնը։ Եթե պատերազմը չդառնա մեծ, նվազագույնը սանկցիաներ են կիրառել Ռուսաստանի կողմից, որը հարվածելու է չամակար, մեր ամբողջ համակարգին, մեր կենտոնական բանկի նախագահը խոսեց դրա մասին, այսինքն՝ պետքա դրան միանշանակ պատասք տինել նարգալց։ Ես արմշնոթ։ Սիվնիթի դա ավարում ես լուսեցի Էդմոն Մարուկյանի հետ։ Առողջ ճիղեք։ Կհանդիպենք։